Մամուլը գրում է, որ Աննա Հակոբյանը մեկ շաբաթ հանգստի համար ծախսել է 100,000 դոլար։ Ի՞նչ կասեք։ Ինչ պետք է ասեմ, այս պայմաններում այդ 100,000 դոլարը, որ ժողովուրդը ինչ վիճակում է գտնվում, մի քիչ շատ է։ Մի քիչ չէ, չափից ավելի շատ է։ Իսկ ինչու է նման ճոխություն թույլ տալիս իրեն։ Դե գիտեք ինչ, մի ասացվածք կա, որ ասում են՝ չտեսան պատից կախ, տեսան ճակատներից կախ։ Հիմա ճիշտ է, մի քիչ թուրքական է հնչում, շեշմիշ բեշմիշ եղան, հիմա իսկական իրանց տարբերակն է։ Ինչ ասեմ, թոշակառու կին եմ, ես էլ մի կերպ ապրում եմ, ինչ ասեմ։ Ժողովրդի այս վիճակին ղեկավարի կինը նման ծախսումներ անում, չգիտեմ։ Դա էլ է էլի ցույց տալիս իրանց ուղեղի չափը, մտածելակերպը։ 7 տարվա մեջ չմտածեցին, որ իրանք ղեկավարի աթոռին են նստած, ոչ թե առաջվա կիսատ պռատ դեղին մամուլի ներկայացուցիչ։